Ավետարան ըստ Հովանու, գլուխ 8-րդ։ Եւ Յիսուսը գնաց Ձիթենեաց սարը, եւ առաւօտանց դարձեալ եկաւ տաճարը, եւ բոլոր ժողովուրդը նրա մօտ էր գալիս, եւ նա նստած սովորեցնում էր նրանց։ Դպիրները եւ փարիսեցիները մի կին բերին նրա մօտ շնութեան մէջ բռնուած եւ նրան մէջտեղը կանգնեցնելով նրան ասեցին. «Վարդապետ, այս կինը բռնուել է յայտնապէս շնանալիս, եւ օրէնքումը Մովսէսը պատուիրեց մեզ, որ այսպիսիները քարկոծուին։ Հիմա դու ի՞նչ ես ասում»։ Բայց այս բանն ասում էին նրան փորձելով, որ չարախօսեն նրանից։ Յիսուսն էլ դէպի ցած սրվելով մատովը գրում էր հողի վրայ։ Բայց երբ որ ստիպում էին հարցնելով նրան, վեր նայեց եւ ասեց. «Ձեզանից ով որ անմեղ է, թող առաջ նա քար գցէ դրա վրայ»։ Եւ դարձեալ դէպի ցած սրվելով գրում էր հողի վրայ։ Նրանք էլ, երբ որ սա լսեցին եւ իրանց խղճմտանքիցը հանդիմանուեցան, մէկը մէկի ետեւից դուրս էին գնում, ծերերիցն սկսած մինչեւ հետինները, եւ Յիսուսը միայն մնաց, եւ կինը կանգնած մէջտեղը։ Յիսուսն էլ վեր նայեց, ոչ ոքին չտեսաւ այն կնկանից ջոկ, եւ ասեց նրան. «Ո՛վ կին, ո՞ւր են քեզ ամբաստանողները, ոչ ով քեզ չդատապարտե՞ց»։ Նա էլ ասեց. «Ոչ, ով Տէր»։ Եւ Յիսուսն էլ ասեց նրան. «Ես էլ չեմ քեզ դատապարտում, գնա եւ այսուհետեւ մեղք մի գործիր»։ Արդ Յիսուսը դարձեալ խօսեց նրանց հետ եւ ասեց. «Ես եմ աշխարհքի լոյսը։ Ով որ իմ ետեւից գայ, նա խաւարումը չի գնայ, այլ կեանքի լոյսը կ'ընդունի»։ Փարիսեցիներն էլ ասեցին նրան. «Դու ես քո անձի համար վկայում, քո վկայութիւնը ճշմարիտ չէ»։ Յիսուսը պատասխանեց եւ ասեց նրանց. «Թէեւ ես վկայեմ իմ անձի համար, իմ վկայութիւնը ճշմարիտ է, որովհետեւ գիտեմ, թէ որտեղից եկայ եւ որտեղ եմ գնում։ Բայց դուք չգիտէք, թէ որտեղից եմ գալիս եւ որտեղ եմ գնում։ Դուք մարմնի համեմատ էք դատում։ Ես չեմ դատում ոչ մեկին էլ։ Եւ եթէ ես դատեմ էլ, իմ դատաստանը ճշմարիտ է, որովհետեւ ես միայն չեմ, այլ ես եւ ինձ ուղարկող Հայրը։ Եւ ձեր օրէնքումն էլ գրուած է, թէ երկու մարդկանց վկայութիւնը ճշմարիտ է։ Ես եմ, որ ինձ համար վկայում եմ, եւ վկայում է ինձ համար ինձ ուղարկող Հայրը»։ Եւ ասում էին նրան. «Ո՞ւր է քո Հայրը»։ Յիսուսը պատասխանեց. «Ոչ ինձ գիտէք եւ ոչ իմ Հօրը։ Եթէ ինձ գիտենայիք, իմ Հօրն էլ կը գիտենայիք»։ Այս բանը Յիսուսը գանձատան մէջ խօսեց նրանց հետ տաճարումը սովորեցնելիս, եւ ոչ ով չբռնեց նրան, որովհետեւ դեռ նրա ժամը չէր հասել։ Յիսուսը դարձեալ ասեց նրանց. «Ես գնում եմ եւ ինձ կը որոնէք, եւ ձեր մեղքի մէջ կը մեռնիք։ Որտեղ որ ես եմ գնում, դուք չէք կարող գալ»։ Հրեաներն էլ ասում էին. «Միթէ ինքն իրեն կը սպանէ, որ ասում է, թէ որտեղ որ ես եմ գնում, դուք չէք կարող գալ»։ Եւ ասեց նրանց. «Դուք ներքեւիցն էք, ես վերեւիցն եմ։ Դուք այս աշխարհիցն էք, ես այս աշխարհքիցը չեմ։ Արդ ես ասեցի ձեզ, թէ ձեր մեղքի մէջ կը մեռնիք, որովհետեւ եթէ չհաւատաք, թէ ես եմ, ձեր մեղքի մէջ կը մեռնիք»։ Եւ նրանք ասեցին նրան. «Դու ո՞վ ես»։ Եւ Յիսուսն ասեց նրանց. «Այն, որ սկզբից ձեզ հետ խօսում եմ։ Շատ բան ունիմ ձեզ համար խօսելու եւ դատելու, բայց ինձ ուղարկողը ճշմարիտ է, եւ ես ինչ որ նրանից լսեցի, այն եմ խօսում աշխարհքի մէջ»։ Չիմացան, թէ Հօր համար էր ասում նրանց։ Յիսուսն էլ ասեց նրանց. «Երբ որ Մարդի Որդին կը բարձրացնէք, այն ժամանակ կ'իմանաք, թէ ես եմ։ Եւ իմ անձիցը ոչինչ չեմ անում, այլ ինչպես իմ Հայրը սովորեցրեց ինձ, այն եմ խօսում։ Եւ ինձ ուղարկողն ինձ հետ է, ինձ մենակ չէ թողել Հայրը, որովհետեւ ես միշտ նրան հաճելի բաներն եմ անում»։ Երբ որ նա այս բաները խօսում էր, շատերը հաւատացին նրան։ Եւ Յիսուսն իրան հաւատացած հրեաներին ասեց. «Եթէ դուք իմ խօսքի մէջ կենաք, ճշմարտապէս իմ աշակերտներն էք, եւ ճշմարտութիւնը կը ճանաչէք, եւ ճշմարտութիւնը կ'ազատէ ձեզ»։ Պատասխանեցին նրան. «Մենք Աբրահամի զաւակ ենք եւ ոչ ոքի երբեք չենք ծառայել։ Դու ինչպէ՞ս ես ասում, թէ ազատ կը լինիք»։ Յիսուսը պատասխանեց նրանց. «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, թէ ամէն ով որ մեղք է գործում, մեղքի ծառայ է։ Ծառան էլ յաւիտեան չէ կենում տան մէջ, Որդին կենում է յաւիտեան։ Ուրեմն, եթէ Որդին ազատէ ձեզ, յիրաւի ազատ կը լինիք։ Գիտեմ, որ Աբրահամի զաւակ էք, բայց ուզում էք ինձ սպանել, որովհետեւ իմ խօսքը տեղ չունի ձեզանում։ Ես ինչ որ տեսայ իմ Հօր մօտ խօսում եմ, եւ դուք ինչ որ ձեր հօրիցը տեսաք, անում էք»։ Պատասխանեցին եւ ասեցին նրան. «Մեր հայրն Աբրահամն է»։ Յիսուսը նրանց ասեց. «Եթէ Աբրահամի որդի լինէիք, Աբրահամի գործերը կը գործէիք։ Բայց հիմա ուզում էք ինձ սպանել, մի մարդի, որ ճշմարտութիւնն եմ խօսել ձեզ, որ Աստուածանից լսեցի։ Այդ բանն Աբրահամը չարաւ։ Դուք ձեր հօր գործերն էք անում»։ Եւ ասեցին նրան. «Մենք պոռնկութիւնից չենք ծնուած, մէկ հայր ունինք, այսինքն՝ Աստուած»։ Յիսուսն էլ նրանց ասեց. «Եթէ ձեր հայրն Աստուած լինէր, ինձ կը սիրէիք, որովհետեւ ես Աստուածանից դուրս ելայ եւ եկայ։ Որովհետեւ ոչ թէ իմ անձիցն եկայ, այլ նա ուղարկեց ինձ։ Ինչո՞ւ համար իմ խօսքը չէք իմանում։ Նրա համար, որ դուք չէք կարող իմ խօսքը լսել։ Դուք ձեր սատանայ հօրիցն էք եւ կամենում էք ձեր հօր ցանկութիւններն անել։ Նա սկզբիցը մարդասպան էր եւ ճշմարտութեան մէջ չկեցաւ, որովհետեւ ճշմարտութիւն չկայ նրանում։ Երբ որ սուտն է խօսում, իրաններից է խօսում, որովհետեւ ստախօս է եւ ստութեան հայրը։ Բայց ես, որովհետեւ ճշմարտութիւն եմ խօսում, ինձ չէք հաւատում։ Ձեզանից ո՞վ կարող է ինձ մեղքի համար յանդիմանել։ Բայց եթէ ճշմարտութիւնն եմ ասում, ինչո՞ւ չէք հաւատում ինձ։ Աստուածանից լինողը Աստծո խօսքերը լսում է։ Նրա համար դուք չէք ականջ դնում, որ Աստուածանից չէք»։ Հրեաները պատասխանեցին եւ ասեցին նրան. «Չէ՞ որ մենք լաւ ենք ասում, թէ դու սամարացի ես եւ դեւ ունիս»։ Յիսուսը պատասխանեց. «Ես դեւ չունիմ, այլ իմ Հօրը պատուում եմ, եւ դուք անպատւում էք ինձ։ Եւ ես իմ փառքը չեմ որոնում, կայ որոնողը եւ դատողը։ Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, եթէ մէկն իմ խօսքը պահէ, նա մահ չի տեսնիլ յաւիտեան»։ Հրեաներն էլ ասեցին նրան. «Հիմա իմացանք, որ դեւ ունիս։ Աբրահամը մեռաւ, եւ մարգարէներն էլ, եւ դու ասում ես. "Եթէ մէկն իմ խօսքը պահէ, մահ չի ճաշակիլ յաւիտեան"։ Միթէ դու աւելի մե՞ծ ես, քան մեր հայր Աբրահամը, որ մեռաւ, եւ մարգարէներն էլ մեռան։ Դու քեզ ո՞վ ես անում»։ Յիսուսը պատասխանեց. «Եթէ ես իմ անձը փառաւորեմ, իմ փառքը ոչինչ է։ Հայրն է ինձ փառաւորողը, որի համար դուք ասում էք, թէ ձեր Աստուածն է։ Եւ դուք չէք ճանաչում նրան, բայց ես գիտեմ նրան։ Եւ եթէ ասեմ, թէ ես չգիտեմ նրան, ձեզ նման ստախօս կը լինիմ։ Բայց ես գիտեմ նրան եւ նրա խօսքը պահում եմ։ Աբրահամ, ձեր հայրը, ցանկացաւ, որ իմ օրը տեսնէ, եւ տեսաւ, եւ ուրախացաւ էլ»։ Հրեաները նրան ասեցին. «Դու դեռ 50 տարեկան չես, եւ Աբրահամի՞ն տեսար»։ Յիսուսը նրանց ասեց. «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, Աբրահամի լինելուց առաջ եմ ես»։ Եւ նրանք քարեր վեր առան, որ նրա վրայ գցեն։ Բայց Յիսուսը ծածկուեցաւ եւ դուրս ելաւ գնաց տաճարից, նրանց միջովն անցնելով։ Եւ այսպէս գնաց։